Զարգերակային ճնշումը մասնագետներն անվանում են նենքիվանդություն, որը երկար ժամանակ կարող է աննկատ ընթանալ։ Սակայն եթե անձը տեղյակ է իր մոտ այս խնդրի առկայության մասին, ապա կարող է նկատել, որ տարվա որոշակի սեզոններին այն առավել ցայտուն է դրսևորվում։ Ճնշման գարնանային սրացումներ, ինչու է խնդիրը սրվում հենց այս եղանակին։ Այս թեմայի շուրջ այսօր կզրուցենք Aeroflex առողջական սպա կենտրոնի հիմնադիր տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ։ Ողջույն, Տիկին Գրիգորյան։ Բարև ձեզ։ Զարգերակային ճնշումը բավականին մտահոգիչ խնդիր է, որը կարող է ունենալ զգալի հետևանքներ։ Նախ սկսենք նրանից, թե ինչպես անձը իր մոտ կարող է կասկածել զարգերակային ճնշման առկայության մասին։ Իհարկե ամենահեշտը դա չափերն է, զարկերակային տոնոմետրերով բժշկի հսկողություն պահպանելը, տանը պարբերաբար չափելը, բայց ասեմ, որ օրվա տարբեր ժամերին կախված մեր կենսակերպից մեր ճնշումը իհարկե կարող է որոշակի փոփոխություններ ունենալ եւ կտրուկ էլ հետ վերադառնալ։ Օրինակ, եթե պարկած դիրքում ենք, ուրիշ ճնշում է, վերկացան կանգնեցինք, մի փոքր փոխվում է, դա նորմալ է։ Բայց այսօր գարնանը ինչու են սրացումները այսքան շատ ճնշման հետ կապված, սա նկատում ենք, որ երիտասարդ տարիքում ավելի շատ ընկնում է, օրինակ 20-ից 40 տարեկանների մոտ ճնշման անկումներն են ավելի ակնհայտ արտահայտվում։ Դա պայմանավորված է իրենց հորմոնալ, անոթային պատերի տոնուսի ֆոնով, իսկ 40-ից բարձր ավելի բարձր հակումն է, այսինքն հիպերտոնիայի։ Բայց խնդիրը նրանում է, որ այսօր ցավալիորեն երիտասարդացել է նաև զարգերակային ճնշման բարձրացման խնդիրը։ Եթե ընկնելը դա տոնուսի անկում է, նյարդային ֆոնի, վեգետատիվ դիստոնիաների հետ է կապված լինում, ապա բարձրացումը եղանակի հետ կապված, դա մեր իմունային համակարգի, ադապտացիոն համակարգի, մակրով համակարգերի հետ է կապված, եւ ցավոք, եթե նայենք վիճակագրությանը, այսօր մեր կենտրոն դիմող օրինակ մարդկանց մեծ մասը բողոքում է, որ վիրուսներից հետո հատկապես մարսողական տրակտի խանգարումներից, նյարդային ստրեսային վիճակներից հետո կտրուկ ունենում ենք զարկերակային ճնշման բարձրացումներ։ Ըստ որում ունենում ենք վիրուսից մոտ 1 շաբաթ հետո եւ չենք կապվում վիրուսի հետ, իրականում երբ մեր լիդոսկրին տեստավորումն անցկացնում ենք, տեսնում ենք, որ տոքսիկացիան այնքան է բարձրանում մեր ավշային համակարգում եւ արյան մեջ, որը բերում է սպազմերի, դրանք ծանր մետաղների նստվածներ են, որոնք վիրուսներից հետո չի հասցնում մաքրել, այսպես կոչված սպիտակուցային աղբ է համարվում այդ մահացած բակտերիան, վիրուսը, որը պետք է մաքրել լյարդը, աղիների միջոցով է հիմնական մաքրումը գնում եւ երիկամների վրա է ցավոք արդեն երկրորդային ազդեցություն թողնում կամ լյարդի, դա է պատճառը, որ սրվում են նաեւ քրոնիկ խնդիրները վիրուսներից հետո։ Եթե մեկը ունի շաքարային դիաբետ, հնարավոր է դիաբետն էլ հետը սրվի, ունի անոթային խնդիրն է սրվում, կա օստեոխոնդրոզային վիճակ, դա է լարվում։ Իրականում, ասեք, COVID-ից հետո շատերի մոտ գիտեինք, որ վիրուս տարանք, հետո մեկ էլ տոքսիկացիան զգում ենք մարմնով, հոդային ցավերով կամ առատ քրտնարտադրությամբ։ Սրանք մեր պաշտպանական մեխանիզմներն էին, որպեսզի ճնշում չբարձրանար, տոքսիկացիան հեռացվում էր այդ ճանապարհով կարևոր օրգանների, սրտի, գլխուղեղի անոթներից։ Իսկ հիմա եղանակի տատանումների ժամանակ, երբ մթնոլորտային ճնշումը դրսում եւ խոնավությունը տարբեր է այ անպամած վիճակներում, գիտեք, որ օդում կա կայուն մթնոլորտային ճնշում, բայց ցավոք այդպես չէ, դա եւս տատանվում է այսօր։ Եվ երբ որ ուժեղ ընկնում է ոչ սեզոնին համապատասխան ջերմաստիճանը բարձրանում է, մենք չենք կարողանում հարմարվել մեր բիոռիթմերով եւ ունենում ենք ահա անոթային այսպիսի լուրջ սպազմային խնդիրներ։ Ինչ է տեղի ունենում օրգանիզմի հետ հենց գարնանը եւ ինչով է պայմանավորված զարգերակային ճնշման տատանումները հենց գարնասեզոնին։ Ինչպես նշեցի, դա կարող է լինել ինչպես վիրուսային ֆոնի սրացումների հետ եղանակի տատանումների, խոնավության փոփոխությունների, մթնոլորտային ճնշման, նաև մյուս պահը դա մեր ավիտամինոզային շրջանն է, այսինքն յուրացումները մեր աղիներից փոփոխվում է, մեր օրգանիզմը ունենում է որոշակի միկրոէլեմենտների տարերի դիֆիցիտներ, եւ գանանային այս փոփոխությունների ընթացքում նաև ուտրամանուշակը վնճառակայտման խնդիր ունենք, հա, վիտամին D-ի պակաս, գիտեք, որ քիչ է, եւ այդ առումով ավելի շատ է խաթարվում նյութափոխանակությունը հենց ներքին օրգաններից սկսած։ Նաեւ վիրուսներից հետո այսօր մենք ինչ ենք նկատում, որ հաճախ եթե օգտագործում եք որևէ վիտամինային խմբեր, իմունիտետ բարձրացնող կամ օգտագործել եք օրինակ հակաբիոտիկներ առավել եւս ծանր եք տանելու այս շրջանը, եւ հնարավոր է աղիների ամբողջ դիսբակտերիոզային ֆոնի փոփոխություն, որի արդյունքում մեր աղիքների պատերը առավել չեն կարողանում յուրացնել անհրաժեշտ միկրոէլեմենտները։
Նու կանաչի բանջարեղենի օգտագործումը այսօր իհարկե առաջնահերթ տեղ է դրվում։ Քչացնել է պետք սպիտակուցները, հատկապես մսեղենը, եթե մարդիկ ունեն երիկամային անբավարարություն, ապա այս դեպքում խորհուրդ է տրվում մի քիչ նվազեցնել։ Եթե սովորաբար 40-60 հարաբերակցությունն է խորհուրդ տրվում, այստեղ կարելի է 25-75-ի անցնել։ Իհարկե բացի սննդակարգը կարգավորելը, անհրաժեշտ է նաև ֆիզիկական ակտիվությունը, ապահովել մաքուր օդին զբոսնելը, թթվածնի բավարար քանակ ապահովելը։ Հետո ողնաշարի խնդիրը լուրջ պրոբլեմ է այսօր բոլորի մոտ, որտեղ նստակյաց վիճակ, ուսագոտի, կախված, անընդհատ փակում է կրծքավանդակը և գլխուղեղ արյան հոսքի մատակարարումը խախտում։ Իհարկե միշտ մեղավոր ենք գտնում այսօր խոլեստերինի բարձրացումը, այստեղ իհարկե լուրջ ուշադրություն է պետք դարձնել նաև լյարդին և ենթաստամոքսային գեղձին։ Այդ առումով մենք միշտ խորհուրդ ենք տալիս խորքային մաքրում ապահովել, բավարար քանակով միներալներ, բուսական թեկուս պրեպարատներ տալ այսօր լյարդի ֆունկցիոնալ վիճակը նորմայի բերելու համար։ Նույնը նաև երիկամների, որը առաջնահերթ է ճնշման հետ կապված։ Ինքը սրտամկանը և ձարկերակային ճնշման բարձրացումը ևս պետք է լինի ուշադրության ներքո, հսկեք մկանի տոնուսը, ընդամենը մկան է, բայց նրա վրա ազդում է ամեն ինչ՝ նյարդային վիճակ, սնունդ, շարժում, դրա համար միշտ սրտանոթային համակարգը առաջին տեղում է գտնվում։ Կա այսպիսի կարծիք, որ ցանկալի է ձարկերակային ճնշումը իջեցնել առանց դեղորայքային միջամտության և դեղորայք ընդունել միայն ծայրահեղ դեպքերում։ Կան կոնկրետ մեթոդներ, որոնք թույլ են տալիս ազատվել այս խնդրից առանց դեղորայքի։ Այո, այսօր նշեցի ես դեզ մի շարք պատճառներ, որոնցից մեծ մասը դեղորայքի նույնիսկ օգտագործման դեպքում ճնշումը գրեթե չի իջնում։ Այդ փաստով շատ-շատ են մեզ մոտ դիմում, հատկապես այս օրերին վիրուսներից հետո, սրացումային այս հոդային խնդիրների, օստեոխոնդրոզի սրացման ժամանակ, և գրեթե միշտ ինչ դեղամիջոցեր տաս, նույնիսկ 10-20-ով շատ բարձր ճնշումը չի իջնում։ Օրգանիզմը այդ կերպ պահպանում է գլխուղեղը, կարծես պաշտպանում է տոքսիններից և անընդհատ անոթները սեղմած վիճակում է պահում, որ թունավորումը չհասնի գլխուղեղ։ Եվ մենք նկատել ենք, մինչև չենք իրականացնում ճիշտ լիմֆոդրենաժային տեխնիկաներ, դա և շնչառական մարզումներն են, համար առաջինը թթվածնի հոսք ապահովող և ավշի մաքրում։ Երկրորդը մեր դետոքս ծրագիրը, գիտեք, Ion Detox մեթոդը, որը հոյակապ է, նախ և մաքրում է և ախտորոշից ցույց է տալիս կոնկրետ որ օրգանի տոքսիկացիաներ բարձր հենց այս շրջանում, որի հետևանքով էլ ձեզ մոտ ճնշում է բարձրացել։ Իսկ և մաքրող, և ստուգող էֆեկտ ունենք։ Նաև նշեցի, որ շատ կարևոր է ուսագոտու, կեցվածքի, ողնաշարի, մկանների, անոթների համատեղ աշխատանք, դրա համար մեր ողնաշարային հատուկ ծրագրերը, նաև բիոէներգոմերսումները շատ կարճ ժամանակահատվածում և անվնաս ձևով օգնում են այդ ստիմուլյացիան կատարել և արյան հոսքը լավացնել, տոքսինները, աղերը մաքրել։ Արդյունքում նաև աղիների աշխատանքը չենք մոռանում, որ շատ կարևոր է, որտեղ եթե լինում են օրինակ մակաբույծներ, վիրուսների, բակտերիաների, միաբջիջների ձևերով, դրանք բոլորը ևս առաջին հերթին այսօր կապված են ճնշման բարձրացումների հետ։ Օրինակ, տղամարդիկ եթե մի փոքր չարաշահում են ալկոհոլը, մեկ օր հետո նկատում են ճնշման կտրուկ բարձրացում։ Ինչու՞, որովհետև լյարդի ինտոքսիկացիան է։ Ճիշտ է, ալկոհոլը ոչնչացրեց մանրեներին, բայց տոքսինները չհասցրեց մաքրել։ Դրանից հետո գնում է այդ պահին լավենք, ճնշում թվում է չկա, անոթը լայնացել է սպիրտից, հաջորդ օրը ավելի խորը սպազմեր են առաջանում։ Նույնը վերաբերում է ցանկացած մկանային անոթային խմբերին, դրանք ևս հակում ունեն լարվելու, կախված ձեր մասնագիտական դիրքերից, ձեր կենսակերպից, նստակյաց վիճակում եք, թե հակառակը միշտ նույն դիրքում, դա ևս բերում է բավականին լուրջ ազդեցության։ Եվ այսօր մենք առաջարկում ենք բացի իհարկե մեր կենտրոնում ծրագրերը, որոնք 10-օրյա կամ 20-օրյա կուրսերով իրականացնում ենք արդեն կոնկրետ խնդիրներից ելնելով, հասկանալով ստրեսի հետևանքը, վիրուսի, թե ողնաշարի, թե աղիների։ Նաև կան խորհուրդ վարժություններ մեր Facebook-յան էջում, Instagram-յան էջում, որտեղից կարող են վերցնել տարբեր, օրինակ, արագ օգնություն վարժություններ, ինչպես կարգավորել ճնշումը։ Ասեմ, շատ պարզ հասարակ մի տեխնիկա, եթե զգում եք, որ գլուխը ցավում է, սխմված է, ուղղակի այս մեր գագաթային ամենավերին կետին թեթև սկսեք թմբկահարել։ Միանգամից սկսկակ հանգստություն, քունը տանելու, ռելաքսի ու արյան հոսքը կտրուկ ակտիվանում է գլուխը։ Դա համար առաջին կետերից մեկն է համարվում տարբեր հիվանդությունների ժամանակ։ Նաև ահա այսպիսի կետեր ունենք, որոնք խորհուրդ է տրվում թմբկահարել։
արմունքների, դաստակների, ծնկների հատակին, որտեղ եւս կանգային խնդիրներ են առաջանում եւ հոսքեր արյան շրջանառության խախտվում են։ Սա եւս լիմֆոդրենաժի շատ հետաքրքիր արտնացում վարժությունների խմբին է պատկանում, որոնք առանց դեղորայքի, եթե դուք ամեն առավոտյան երեկոյան փորձեք զզ դարձնել սովորություն եւ ակտիվանում է էներգիան կամ օրինակ թափահարումները։ Սրանք եւս լիմֆոդրենաժներ են մազանոթային աշխատանք ակտիվացնող, որպեսզի խնդիրը գնա ընդհանուր օրգանիզմի ակտիվացմամբ։ Իհարկե կարևոր է մասնագետի հսկողությամբ ստանալ եւ սովորել, այդ առումով եւս ունենք օնլայն ծրագրեր, այսօր շատ ակտիվ թե արտասահմանից, թե Հայաստանի տարբեր մարզերից մեզ շատ դիմում են եւ փորձում են գոնե օգնությունը այդ կերպ կատարել։ Շնորհակալ եմ խնդիրը մանրամասը ներկայացնելու համար, սա բավականին ակտուալ խնդիր է, քանի որ ոչ ոք ապահովագրված չէ զարգերական ճնշման տատանումներից, հատկապես արդեն հասուն տարիքում։ Մեր սիրելի հեռուստատիտողներին կոչ եմ անում զանգահարել նշված հեռախոսահամարներով կամ միանալ Aeroflex-ի Facebook-յան էջի։ Առողջ եղեք։